այս բյուջետային, ընդհանուր բյուջետային տարում առաջացան որոշ կարիքներ, օրինակ, մի օրինակ բերեմ, սա ամենևին ամենամեծ գումարը չի, երբ մեր գործընկեր պետությունից մեկում տեղի ունեցան ջրհեղեղներ և մենք փորձեցինք մեր ներդրում ունենալ վերականգնողական գործընթացներում, սա արեցինք մեր գործնախարարության խնայված միջոցներից, և էլի շատ էսպիսի դեպքեր, և կամ օրինակ հակառակը, երբ հիշում եք, որ ընդհանուր մեծ դեպքը, երբ մենք անհրաժեշտություն գտանք Մեծ Բրիտանիայում, օրինակ Միացյալ Թագավորությունում դեսպանության նոր շենք առնել, հասկանալիորեն սա արտաքին գործերի նախարարությանը հատկացված այս ծրագրերի միջոցով հատկացված գումարից անգամներով ավելին էր և միայն նախարարության բյուջեից ու ուժերից վեր էր, և այստեղ ֆինանսների նախարարությունը այլ լուծում գտավ պահուստային ֆոնդից համապատասխան գումարը հատկացնելով, սրանք ընդհանրապես մեկական օրինակ են, սա անընդհատ պրոցես է, և ուզում եմ ասել, որ այո, պլանավորման տեսանկյունից, ֆինանսները կառավարելու, ռեսուրսները կառավարելու տեսանկյունից, բյուջեյում ճիշտ սահմանելը, ճիշտ բաշխելը չափազանց էական է, բայց նաև այնպես չի, որ դա այլևս ընթացքում չի փոխում, ավելին ասեմ, ես համարձակվեի ասել, որ այն ինչ մենք կքննարկենք ազգային ժողովում վերջնարդյունքում 2024 թվականի բյուջեի նախագիծը, գուցե արտգործնախարարության մասով արդեն չլինի այն ինչ որ մենք այսօր տեսնում ենք, որտեղ դեռ կան առաջարկներ, ելեմ ասում, սա կենթանի գործընթաց է, և ես հիմա կասեմ ավելի մանրամասն, բայց նախ քաղաքական հատվածին անդրադառնամ, հարգելի գործընկերներ, բնականաբար արտաքին գործերի նախարարության ներկայացրած բյուջետային հայտը արտացոլում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական առաջնահերթությունները, արտաքին քաղաքական մարտահրավերները, հա, առաջնահերթությունները, և սրանք իհարկե ակնհայտորեն ուղղված են Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության, ժողովրդավարության ամրապնդմանը, առաջմղմանը և առհասարակ Հայաստանի Հանրապետության շահերի առաջմղմանը, արտաքին քաղաքական բնագավառում, և այս ամենը թվարկելիս իհարկե որպես միջոց, խողովակ կամ առաջին նպատակ, եթե կուզեք, ընկալում ենք Հայաստանի Հանրապետության նուղված արտաքին քաղաքական անվտանգային սպառնալիքների չեզոքացմանը և Հայաստանի Հանրապետության շուրջ արտաքին անվտանգային միջավայրի կայունացմանը, իհարկե տարին, եթե տարվա կտրվածքով ենք վերլուծում, հա, ամենևին ընթացիկ տարի նկատի ունեմ, ամենևին չէր ընթանում և չի ընթանում այնպես ինչպես, որ մենք փորձում էինք, և սա ասելիս առաջին հերթին նկատի ունենք իհարկե ամենաթարմ օրինակը Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումները, պրոցես, որի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը չուրնեցավ այլ երկ, քան փրկվելու համար լքել իրենց տները, լքել իրենց բնորանը, հայրենիքը, և արդյունքում դրա հետևանքով մենք այսօր ունենք 100,000-ից ավել փախստականներ, որոնց կարիքները հոգալը և անհրաժեշտ պատշաճ, արժանապատիվ լուծումներ տալը և երկարաժամկետ լուծումներ տալը, մասնակյորեն նաև արտաքին գործերի նախարարության ուսերին են բնականաբար ծանրանում, դառնում են նաև արտաքին գործերի նախարարության նպատակներն ու խնդիրները, այդ թվում և միջազգային աջակցության մեխանիզմներ գործարկելը, որոնք արդեն արվել են և դեռ կարվեն, այդ թվում և միջազգային ավելի լայն օգնություն ապահովելը, նաև հումանիտար բնույթի, որովհետև ես կարող եմ վստահաբար պնդել, չկա աշխարհում մի կառավարություն, որը կարող է անցնցում և առանց որևէ խնդրի 3-4 օրում ընդունել 100,000-ից ավել փախստական, և դա որևէ այսպես ալեկոծություններ չառաջացնի սկսած ներքաղաքական կյանքից ավարտած տնտեսական, սոցիալական համակարգերում տվյալ երկրի, ավելով չեմ համարում նշել, որ մեր բազմաթիվ միջազգային գործընկերներ, ովքեր նաև պատրաստականություն են հայտնում մեզ օգնել այս գործընթացում, հարկ են համարում նշել, որ դրականորեն զարմացած են Հայաստանի Հանրապետության կառավարության արձագանքից և կազմակերպվածությունից, և ասենք շատ սիրելի օրինակ, որոնք
հանդիպումից հանդիպում կրկնում են մեր միջազգային գործընկերները, նույնիսկ վրանային ավաններ չկազմակերպեցին եւ այլն։ Սոցիալական հատվածը անշուշտ մեր մյուս գործընկերների, մյուս գերատեսչությունների առաջնային անելիքն է, բայց կրկնում եմ, այստեղ եւս արտաքին գործերի նախարարությունը անելիքներ ունի եւ անում է։ Վերադառնալով ավելի քաղաքական հատվածին, իհարկե, սա Լեռնային Ղարաբաղում տեղ ունեցած էթնիկ զտումները, հայ բնակչության բռնի տեղահանությունը, սա մեծ բարդություններ է առաջացնում եւ ակնհայտորեն փորձեր շեղել մեզ եւ իսկապես բարդությունները, օբյեկտիվորեն բարդությունները առաջացնում մեր հիմնական օրակարգում, հիմնական քաղաքական արտաքին քաղաքական խնդրում, այն է ապահովել անվտանգայուն անվտանգային միջավայր Հայաստանի Հանրապետության շուրջ, այն է, հա, եթե ավելի մասնավորեցնենք, թե դա ինչպես պետք է արվի, մեր խաղաղության օրակարգն է եւ Հայաստանի Հանրապետության 4 արևանների հետ առնվազն խաղաղ կայուն, իսկ լավագույն դեպքում, ասենք հիմա խոսենք առանձին երկրների մասին, սերտ համագործակցային կամ բարեկամական հարաբերությունների ձևավորումը, մեր խորին համոզմամբ սա է այն միջավայրը, որտեղ որում Հայաստանի Հանրապետությունը, առհասարակ կարծում ենք, որ սա բանաձև է բոլոր երկրների համար, բայց մենք մեր երկրի մասին ենք խոսում, ահա մեր համոզմամբ սա է այն միջավայրը, որում մեր երկիրը կարող է եւ շանս ունի եւ շարունակական իր գոյությունը ապավել եւ նաեւ զարգացում էլի կրկին շարունակական և սպառնալիքներից ենք խոսում, բայց ուզում եմ նաև նշել, որ կան նաև ահռելի, շոշափելի հնարավորություններ, բայց ուզում եմ կրկնել, սրա ճանապարհ անցնում է միմիայն խաղաղության ճանապարհով, խաղաղության ճանապարհով։ Ահա մենք մեծ հույս ունենք, որ այդպիսի մի այս ուղությամբ մի մեծ քայլ կկատարվի Գրանադայում վերջերս, ցավոք սրտի Ադրբեջանի նախագահ անհրաժեշտ կամ հարմար կամ նպատակարմար չհամարեց մասնակցել այդ հանդիպմանը, ինչևէ, Գրանադայում տեղի ունեցավ քառակողմ հանդիպում եւ այդտեղ հանդիպման արդյունքներով ի վերջո դուրս եկավ մի փաստաթուղթ, հա, 4 ղեկավարների կողմից ստորագրված, որը մեծ հաշվով արտացոլում է այն խաղաղության երկարատև կայուն եւ արժանապատիվ խաղաղության հիմքերը, ուղղությունները, հա, ուղենիշ է այդ խաղաղության համար, այդ թվում եւ խաղաղության պայմանագրի համար, եւ այս տեղ գտած սկզբունքներով է, որ մենք առաջնորդվում ենք խաղաղության պայմանագրի մասին խոսելիս, եւ այդպես եղել է շարունակաբար, գիտեք, որ արդեն 6-րդ ռաունդն է մեկնաբանություններով կամ խմբագրություններով փոխանակվելու կամ հանդիպել բանակցելու, Եվ ամբողջ ընթացքում էլ հենց սրանք են եղել մեր ուղենիշները, ավելորդ չեմ համարում կրկին հիշեցնել, ահա ուրեմն առաջինը դա փոխադարձ երկու երկրների կողմից, փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումն է, ընդ որում այստեղ մենք ուզում ենք առանց այլևալությունների առավելագույն կոնկրետություն ապահովել, այս նպատակով է, որ նշվում են երկու երկրների հանրագիտարանային տարածքների մակերեսները 29,800 եւ 86,600 համապատասխանաբար, սա այն տարածքներն են, որոնք նաեւ ըստ էության եղել են Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդային ժամանակաշրջանում, եւ այնուհետեւ Ալմաթայի հռչակագրով, երբ բոլոր, այսինքն ոչ միայն Ադրբեջանն ու Հայաստան, այլ բոլոր նախկին համապատասխան ԱՊՀ ստեղծող, ԱՊՀ անդամակցող բոլոր նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունները պայմանավորվեցին, որ միմյանց միջև խորհրդային շրջանում գոյություն ունեցած ադմինիստրատիվ վարչական սահմաններ այժմ ճանաչվում են որպես միջպետական սահմաններ։ Եթե շատ տարածյորեն նայենք, այս սա գրված է ԱՊՀ ստեղծման հիմնադիր փաստաթղթում, եւ երբ ասում ենք Ալմաթա, սա այն փաստաթղթն է, որով Հայաստանը եւ մյուս երկրները միացել են այդ ԱՊՀ ստեղծման փաստաթղթին, բայց սա տեխնիկական նրբերանգ է, տեխնիկական
ուղում շտկում եւ երբ խոսում ենք սկզբունքների վերադառնալով սկզբունքներին երկրորդ սկզբունք ուրեմն գիտեք որ մենք պայմանավորվել ենք եւ կա այդ մասին միջազգային ընկալում որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև պետք է տեղի ունենա սահմանազատման գործընթաց եւ ահա երկրորդ սկզբունքը խոսում այն մասին որ այդ սահմանազատման գործընթացը եւ հետագա դեմարկացիայի գործընթացը պետք է տեղի ունենա խորթային շրջանի ամենաթարմ օրինական լեգիտիմ քարտեզների վրա մենք նկատյուն դրանք այն նախ եւ առաջ 1974-78 թվականների քարտեզների խումբը որոնց պայմանական անվանումը այսպես ավելի ընդված 75 թվականի բայց էլի եթե ուզենք շատ տեխնիկական ճշգրտություն ապահովենք սա 74-78 թվականներն են առանձին կտորներով աշխարհագրական այս քարտեզի հիման վրա եւ մեծ հաշվով որպես ասենք սկզբունք խորթային միության փլուզման պահին եղած սահմանների հիման վրա այսպես է որ մեր համոզմամբ եւ մեր կարծիքով նաեւ միջազգային հանրության ընկալմամբ եւ համոզմամբ եւ իմ տպավորությամբ որքան կարող եմ դատել սա մի փոքր գուցե համարձակ դատողություն լինի բայց իմ տպավորությամբ նաեւ ադրբեջանի ընկալմամբ այսպես է որ պետք է տեղ ունենա սահմանազատման գործընթացը եւ վերջապես երրորդ սկզբունքը շատ շահարկված շատ արծարծված թեման տարածաշրջանի ապաշրջափակումը ես ուզում եմ կրկին առիթ օգտագործել ասելու որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն դեմ չէ այլ շահագրգիռ է եթե կուզեք Հայաստանի Հանրապետությունը իրեն ամենահիմնական շահառուներից մեկն է համարում տարածաշրջանի ենթակառուցվածքների տրանսպորտային տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացի եւ այստեղ մենք շատ պարզ եւ ընկալելի եւ ընդունելի պատկերացումներ ունենք այս գործընթացի մասին բոլորային ենթակառուցվածքները, որոնք պետք է ապաշրջափակվեն եւ օգտագործվեն հարևան երկրների կողմից, այսինքն մենք իրենք մեր ենթակառուցվածքները, բոլոր այսպիսի ենթակառուցվածքները պետք է շարունակեն գործել այն երկրների ինքնիշխանության եւ իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Եվ այստեղ երկիմաստություններ եւ այլևալություններ չեն կարող լինել եւ նաեւ պետք է ապաշրջափակվեն ենթակառուցվածքները փոխադարձության հավասարության սկզբունքի հիման վրա, չգիտեմ, թերևս կարիք չկա այս սկզբունքները ավելի ամրացնել, ավելին ասեմ, մենք կարծում ենք, որ այս սկզբունքներով պետք է ենթակառուցվածքները նախկինում գործած բացակայողները վերականգնվեն, գործողները ներառվեն, անհրաժեշտության դեպքում կառուցվեն նորերը, ոչ միայն Հայաստան-Ադրբեջան խաղաղության Ադրբեջան-Հայաստան խաղաղության գործընթացի համատեքստում, այլև առհասարակ ավելի լայն տարածաշրջանում, եւ մենք նկատի ունենք նաեւ Գյումրի-Կարս երկաթուղին, եւ մենք նկատի ունենք նաեւ Հյուսիս-Հարավ ավտոմայրուղին եւ այլ նաեւ ճանապարհներ եւ երկաթուղիներ, մեծ հաշվով սա այն է, ինչ մենք անվանում ենք խաղաղության խաչմերուկ եւ ուզում եմ ձեզ ասել, որ ահա խաղաղության խաչմերուկի կայացումը եւ դրա միջազգային մասնակցայնությունը այս ծրագրի նախագծին, եթե կուզեք, կրկին արտաքին գործերի նախարարության քաղաքական առաջնահերթություններից է լինելու քննարկվող 2024 տարում։ Մյուս ուղղություններին ուղղակի այսպես արագ, եթե թույլ կտաք անցնեմ, եթե հարցեր կլինեն կմասնավորեցնեմ։ Մեզ համար շատ կարևոր է նաև Հայաստանի Հանրապետություն Թուրքիա արգավորման գործընթացը։ Գիտեք, որ ես բոլորովին վերջերս Թեհրանում քանի օր առաջ ըստերության հանդիպեցի Թուրքիայի արտաքին գործերի նախարին, նախկինում նաև նախկին նախարինեի հանդիպել, առիթեր ունեցել, կան նաև հատուկ ներկայացուցիչները երկու երկրների ղեկավարների կողմից նշանակված, եւ կա գործընթաց, կա խոսակցություն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման մասին։ Ուզում եմ լավատեսություն հայտնել, ասելով, որ առնվազն այն մեր պայմանավորվածությունը, որը վերաբերում էր Հայաստան-Թուրքիա միջպետական ցամաքային սահմանը բացելուն հատուկ խմբի մարդկանց առայժմ, համար այն է
Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի այն քաղաքացիների համար, ովքեր դիվանագիտական անձնագիր ունեն, և նաև երրորդ երկրների բոլոր քաղաքացիների համար, ովքեր տարբեր նպատակներով մի երկրից ցանկանում անցնել մյուս, ասենք զբոսաշրջության, այս խումբ մարդկանց համար նախ և առաջ բացել սահմանը, և հետո արդեն շարունակել քննարկումը, և ահա հիմա ես ուզեմ լավատեսություն հայտնել, որ մոտ ապագայում մենք այստեղ լավ նորություններ գուցե ունենանք, կրկին մենք շահագրգիռ ենք մեր 4 հարևանների հետ առնվազն կարգավորված հարաբերություններ ունենալ։ Երբ խոսում ենք հարևաններից, իհարկե պետք է նշենք նաև մեր բարեկամներին, ում հետ մենք արդեն իսկ ունենք շատ սերտ համագործակցություն, գործընկերություն, սա 4-ից եթե Ադրբեջանը և Թուրքիան հանենք, բնականաբար մյուս երկուսը Վրաստանը և Իրանի Իսլամական Հանրապետությունն են, այս երկրների հետ մենք իսկապես վայելում ենք մտերիմ բարեկամական հարաբերություններ, ունենք ծրագրեր, մի շարք ծրագրեր ընթացքի մեջ են, կյանքի կոչված են, մի շարք ծրագրեր էլ այս պահին քննարկվում են, և բարեհաջող ընթացքի դեպքում հաճույքով կդեկացնենք նաև հանրությանը, բայց այս պահին ասեմ, որ այո, մեր համար ուղենիշ է զարգացնել մեր առանձին էլ շատ լավ բարեկամական հարաբերությունները այս մեր երկու բարեկամների և հարևանների հետ։ Անշուշտ նկատացել կլինեք, և մենք շարունակելու ենք բազմավոլորդ համագործակցությունը մեր մյուս բարեկամների հետ, օրինակ Ֆրանսիայի հետ, տեղի են ունենում մշտապես փոխադարձ բարձրաստիճան պաշտոնյաների այցեր, խոսակցությունը շարունակական է, և այդպես էլ շարունակելու է մնալ, մենք շարունակելու ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրոպական Միության հետ, ուզում եմ հատուկ ընդգծել Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության դերը նաև մինչ այս պահ Հայաստանի Հանրապետության սահմանային կայունության և անվտանգության գործում, ուզում եմ հիշեցնել, որ մենք բացահայտում ենք, այսպես ասած, պայմանականորեն բացահայտում ենք նոր հարթակներ, նոր ուղղություններ Եվրոպական Միության հետ համագործակցության, օրինակ քաղաքական և անվտանգային երկխոսությունը, կան նախկինում պայմանագրերով, ՍԵՊԱ պայմանագրով օրինակ ստանձնած պարտավորություններ, որոնք և հանձնառություններ, որոնք պետք է կյանքի կոչվեն և մեր կողմից, և Եվրոպական Միության կողմից, և այստեղ ես կուզենայի առանձնացնել վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը, կան ուղենիշային նախաձեռնությունները, հիշում եք 2.6 միլիարդ եվրոյի մասին հայտարությունները, և այլն, նույն կերպ մենք շարունակելու ենք զարգացնել մեր հարաբերությունները, մենք կարևորություն ենք հաղորդում մեր հարաբերություններին Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ավանդական մեր գործընկերների Ռուսաստանի Դաշնության հետ, ու մենք բազմաթիվ և կրկին բազմավոլորդ կապերով ենք կապված, հիմա իհարկե բոլորդ և ես տեսնում եմ նաև որոշ ժպիտներից, որ և դա տեսանելի են կան որոշ խնդիրներ այս հարաբերություններում, մենք շատ բաներով բավարարված չենք, շատ բաներից զարմանում ենք, որքան հասկանում եմ Ռուսաստանի Դաշնությունում նույնպիսի վերաբերմունք կա, մենք համոզված ենք, որ այն ինչից մեր ռուսաստանցի գործընկերներն են զարմանում հետևանքի այն քաղաքականության, որը մենք տեսել ենք, չգիտեմ, զանազան մեդիա եթերներում և այլն, բայց սա երկար պատմություն է, սա առանձին թեմա է, ուզում եմ ասել, որ մենք այստեղ որևէ այլ դիրքորոշում չունենք, քան կառուցողական կերպով խնդիրները քննարկել, հասկանալ, հարթել և բարեկամաբար առաջ շարժվել գործընկերաբար։ Սա է մեր դիրքորոշումը, մենք աշխատում ենք այս ուղությամբ և հուսանք կստացվի, անշուշտ ամենը ինչ ես ասում եմ, եթե դա արտաքին հարաբերության ոլորտում է, մեկ կողմից չի կախված, հա, եթե դա մեր, ասենք այլ ոլորտներում, եթե չգիտեմ,
գիտեմ ճանապարհաշինության մասին խոսելիս ողջ հարգանքով հանդերձ տա մեր որոշումները, մեր ֆինանսները եւ մեր աշխատողները, ապա մեր արտաքին գործերի արտաքին քաղաքականության ասպարեզում յուրաքանչյուր բան, որ ես ասում եմ, որևէ կախում ունի մյուս կողմից, ինչևէ, չեմ ուզում մոռանալ իհարկե Հնդկաստանին, Չինաստանին, Հնդկաստանի հետ մեր հարաբերությունների զարգացումը նաեւ հարաբերական է, կլինեն նոր ուղություններ, նոր ծրագրեր, որոնց մասին կրկին հաճիքով ստացվել դեպքում կհայտարենք։ Չինաստանի հետ մենք շարգրգռված ենք ուղիղ չմիջնորդավորված գործընկերային հարաբերությունների զարգացմամբ, գուցե ոչ այդքան տեղին հնչի, բայց այո, իսկ ասացիցս կարելի է ենթադրել, որ մենք ընդհանրապես ուզում ենք բոլորի հետ ունենալ նորմալ լավ հարաբերություններ, առնվազն անխնդիր, կարգավորված, իսկ հնարության դեպքում նաև զարգացած գործընկերության կերպով։ Բայց այնուամենայնիվ վերադառնամ նաև բյուջեին, բյուջետային ծրագրերին, այո, արդեն ինչպես նշվեց, մեր հայտով ուզել ենք 17 միլիարդ 204 միլիոն, մի փոքր ավել, իսկ լրացված կասեմ թվերը, եւ ֆինանսների նախարարության քննարկման արդյունքում եւ կառավարությունում քննարկման արդյունքում ձեզ ենք ներկայացնել 16 միլիարդ 616 միլիոնի հայտ, այս ֆինանսական ռեսուրսները բաշխված են 5 ծրագրերում, ամենախոշոր իհարկե հիմնականը արտաքին գործերի ոլորտում կառավարության քաղաքականության մշակումը եւ իրականացումն է, սա թվով 1061 ծրագիրն է, եթե հետաքրքիր է, 2 միլիարդ 733 միլիոն, այստեղ է այն ամեն ինչ, ինչի մասին ես խոսում էի քիչ առաջ եւ շատ այլ բաներ, այսինքն սա մեր հիմնական ծրագիրն է, միայն ուղղակի ավելացնեմ, որ մի հետաքրքիր դետալ ենք ավելացրել այս տարի այս ծրագիրը գրում եւ ուզեմ ես մասին ասել, 2024 թվականի սեպտեմբերին Հնդկաստանի ORF հիմնադրամի հետ մենք Երևանում նախատեսում ենք անցկաս, այն հիմնադրամն է, որը հայտնի հնդկական Ռայսինա դայալոգ միջոցառումը ծրագիրն է իրականացնում ամենամյա, եւ ահա մենք այս հիմնադրամի հետ 2024 թվականի սեպտեմբերին կունենանք Երևան դայալոգ միջազգային համաժողովը, սա մեծ հնարություն կտա մեզ եւ զարգացնել մեր հարաբերությունները կրկին եւ Հնդկաստանից եւ ունենալ այլ հյուրեր եւ առհասարակ Հայաստանը միջազգային քաղաքական, գիտական, նորարարական լույսի ներքո ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը եւ մեր նախարարությունը չափազանց կարեւորում ենք այս ծրագիրը։ Մյուս ծրագիրը 11-28 վերաբերում է օտարերկրյա պետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմինների գործունեության կազմակերպման եւ իրականացմանը, 11 միլիարդ 638.7 այո միլիոն դրամ, 638 միլիոն 700 հազար դրամ, ճիշտ ասեցի, չէ՞։ Սա այս ծրագիրի նպատակը երկողմ ձեւը եւ բազմակողմ հարաբերություններում Հայաստանի Հանրապետության լավագույնս ներկայացումն է, եւ էլի որպեսի շատ ձանձրալի աղյուսակային տրամաբանությամբ չգնա քննարկումը, մի քանի բան ուղղակի առանձնացնեմ, մենք նախատեսում ենք ներկայացուցչություններ դիվանագիտական բացել մի շարք երկրներում, գիտեք, որ չգիտեմ, հուսով գիտեք, օրինակ վերջերս Կորեայի Հանրապետությունը մեզ տեղեկացրել է պաշտոնական նոտայով, որ մտադիր է առաջին հաջորդ տարվա առաջին կիսամյակում դեսպանություն բացել, ռեզիդենտ դեսպանություն հիմնել Երևանում, Հայաստանի Հանրապետությունում, անշուշտ մենք էլ ցանկություն ունենք Կորեայում, Սեուլում բացել ռեզիդենտ դիվանագիտական ներկայացուցչություն, կարծում ենք, որ մեծ ներուժ կա Հայաստան-Կորեա հարաբերություններում եւ դեսպանության բացումը փոխադարձաբար երկու մայրաքաղաքներում կնպաստի, որ այդ ներուժը ավելի լավ իրացվի։ Լյուքսեմբուրգում ենք բացում դիվանագիտական ներկայացուցչություն, ես Կորեայի կտորը դեռ բյուջեում արտացոլված չի, ես ավելի շատ ուղենիշային բանով ասեցի, Լյուքսեմբուրգում, այլ Լյուքսեմբուրգը արտացոլված է,
Că bațenc divana ghitacan nercașciuțiun, cu ce năcatelec, pentru că rașali arbeciune, nu, cvaguți, vezi, Luxemburg, ihet, e jamana nef, grasenia cu nena, carnavazan. Canna e vailte, rum, grasenia cneri bațman, cam despansiuneri bațman, țăragderi, vor rog, mețaș vă arta solvați, în asta e ucian, e te anchechța semn, tațic tarumele în cunețel, vor rog, Masna Kioren, tarber obiectiv, subiectiv, pacharnerov, arajăm ce închajurel irakanațnel, nu himna calm obiectiv pacharnerov. Baiți este ra, naiv, ma, care vor, ca că când temele îți hosunec, baiți voci mi în banii fai, este naiv, și tehnica ca, niuta ca, aspect ca, este expansiunea pe care pahel, isc naiv, inflația ca bazmativ, iar că ne rum gânaci ca bazmativ, iar că ne rum bănac varțeră, naiv, kențară, merdivana ghetneri, el ce a sat să vorbesc în chire, parbera barmaș, fumen, e vera norocuneri, care le numă autoparcă, vor divana ghitacan, el ca sușcineri, gorțul naivțean, care vor masa asta iuțean, care vor mijloci naiv, este autoparc, na parbera barmațul, menc, Ea cam șoșapeli, necateli, cailele în care le spolor de rum, ce-mi cartul e spain, da, etachira, m-a rămas nere. Hajor Tzragir, 1 miliard 843 milion, am agorț acțiuni mijazga în cazma cheltuielii, este naiv, mai rând am avut jarnere, vor Nășeț finanțări nahară, men ca antamacțițiune cu nenalu Hariur tas mijazgă în cazma cheltuțiune, sunt bolură parta din ci vor arta chi ca cacan uțiunere în hacan, masna ghitacan, asem ce gridem. Paimana can doanere masuma, aroc cea pauțean uțiam, ce gridem finanțări uțiam. Evaile, evaile, bazmative, nu ci ca migirate șuțiun, vor aici Ierevici ca ele care le spus nu este ban hamarța ca să ruci ca migirată și vor et mijazga în am agorți acțiun țațum ir buguțiam ciunii, baiți bolor arta solvați în este, arta chingorțe în harciun nu vei orina Antamă văcearnerii văcearum a arvum, finanța ca în aită tarberuțiune vor înșeți finanțe în ahară, mețașvov, săgaciove pe aima norvați, mișarc, mijazga în cazma cheltuielilor, vedea naivele în el cu azar că s-a inrectiva ca în altă genere, e Traite Vancov, naiv, hai să ne hană pe cean, ceapa bajine a la cel. Mius Tragire, vedea pe lume, Divanagitakan dprotsin, sa mijazgayin harabertsyun ev divanagitakan volortum masnagetneri patrastum ev verapatrastum e 10-50 tsragirn e. Estegh finansavoruma avelatsel e 90 milionov, menk karevorum enk es ughutyuna, sa ev mi yuratuk darpnots e vortegits artakin gortseri nakharutyuna kadrer e vertsnum, isk menk parberabar ev nayev artakin mrtsutner enk arel, chigdem hetevel ek te che ev hima el mi hateleli kanenk anpayman, ev myus aghpyura martkayin resursneri artakin gortseri nakharutyan hamar, aha hens divanagitakan dprotsn e, sa e himnakan gortsarutyun stevtsyan այս հիմնարկի, ինչպես նաև մեր մյուս գերատեսչությունների մասնագետների պատրաստությունը, բայց նաև մի այստեղ էլ կարևոր փոփոխություն կա եւ շատ կարևորում եմ, ես անձնապես կարևորում եմ այս ուղղությունը, ահա 2023 թվականին դիվանագիտական դպրոցը շարունակել է վերապատրաստման ծրագրեր անել նաև օտարերկրյա դիվանագետների համար, մասնավորապես Իրաքյան Քրդստանից մի խումբ դիվանագետներ անցել են վերապատրաստում եւ մենք online լուենք եւ աշխարհագրությունը եւ չափը այս ծրագրերի կարծում եմ որ Հայաստանի Հանրապետությունում այդ վերապատրաստումը անցնելը թեկուզ դա կարճ ժամկետ է 1 ամիս 2 ամիս հա մեր ապագա դիվանագետների որ երկրից էլ որ նրանք լինեն միանշանակ դրական որոշակի Emoțiunile թողնելու եւ այդ մարդիկ իրենց այդ դրական կապեր են տանելու Հայաստանից եւ հույս ունենք որ նա դա ապագայում ինչ որ կերպ նաեւ կդրսևորվի այսպես վարվում են գրեթե բոլոր երկրները Մնաց ծրագրից մնաց վերջին 5-րդը 1178 Հայաստանի Հանրապետությունում եւ օտարերկրյա պետություններում արարողակարգային միջոցառումների իրականացում
Մենք 2024 եւ 2026 թվականներին արդեն, ու հիմա միայն 24-ի մասին ենք խոսում, անցկացնելու ենք ընդդեմ ցեղասպանության հանցագործության 5-րդ 24 թվականին եւ 26-ին 6-րդ գլոբալ ֆորումները. Եվ այլ միջոցառումներ. Շնորհակալություն.